Մենք ռազմատեխնիկական համագործակցություն ունենք, ունեցել ենք, որը ինչ որ մի ժամանակ էականորեն կամ ընդհատվել էր, կամ քչացել էր, եւ մենք, այո, ունենք պայմանավորվածություն, որ նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունները իրագործենք։ Ինչ վերաբերվում է բան զինանշանի հետ կապված խնդրին, տեսեք, իմ եւ ընդհանրապես այդ թեման, որ շատ խոսվում է, իմ պրոբլեմը այն չի, որ մենք այդքան շատ խոսում ենք Արարատի մասին։ Իմիջիայլոց Արարատ անվան հետ կապված, որ այդ դրան էլ առիթ չի լինում, նույնիսկ մեր ընդդիմադիրները շատ ոչ կոռեկտ եղանակով օգտագործում են։ Ես ուզում եմ բոլորիս հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում կա Արարատի մարզ, Արարատի մարզ, կա Արարատ բնակավայր, կա Արարատ համայնք։ Մենք խոսում ենք պետականության մասին։ Իմ խնդիրն այն է, որ մենք մեր տարածքային ամբողջականությունը չենք գնահատում եւ չենք տեսնում գիծը պետության եւ ոչ պետության միջեւ։ Իրական Հայաստանի գաղափարախոսության ամբողջ իմաստն է, որ մենք պետք է կենտրոնանանք պետության վրա, որովհետեւ հայրենի